Իմ երկիրը հավերժական փյունիկ է, թշնամին է անվերջայրել, մոխրացրել, բայց փյունիկի թիկնապահը սյունիկն է, միշտ անխորտակուժ է նրան փոխանցել. Բազմաթիվ է ծնվում հայի սուրբ ոգին, էլ ավելի խաչապաշտ է լինում ու համառ, որ վիրավոր զինվորների խորը ցավը ամոքի, մեր աղոթքը լսի սուրբ Աստվածը վեհապար. Իմ փյունիկի գահը հայոց երկրի դրոշն է, փողփողում է գերված Արարատի գագաթից, թուրքի համար արժեք չունի սարը, գրոշ է, բայց կազատի փյունիկը նրան չար բախտից. Իմ թռչունը ծնվում ամեն մանկան հետ, վերածնվում է հայ մանուկի ծնունդով, իսկ բումերանգ թշնամական նետը խենդ, իր մանկանն է թույնում օձի սնունդով. Ծածանվիր իմ հայոց դրոշ, ծածանվիր, սահմաններում ագռավներն են կռնչում, քաղցած, անկուշտ, հայոց արյան ծարավի, փյունիկդ միշտ Հիսուսի պես է խաչվում. Շուտով ձյուն կգա, ու տակ կծածկի այս աշնան թողած խորը վերքերը, կցնցվի հողը ձյան հեծ կլտանքից, գրկելով զոհերի սարյան հետքերը. Բացակա էր ձյունը այս եղեռնին, այս կոտորածին լրիվ անտեղյակ, վշտով պատմեց նրան փշոտ եղևնին, ձմրան ծառերից կանաչը միակ. Հողն իր ցավերը, իսպար մոռացած, գրկեց անձնազոհ իր զավակներին, ջահել ու ահել կյանքից հեռացած, մեռան սպասելով մեծ հաղթանակի. Ձյան փաթիլները կթափվեն տխուր, անձայն, մեղմիկ ծանր վիրավոր, կարտասվի ձյան ամեն փաթիլը լուր, որ մեղմի սրտի կրակն ամեն մի մոր. Ձյան փաթիլները իջնելով դանդաղ, դարման կդառնան այրվող սրտերին, որդիներն Աստծո թաղված ու անթաղ, կջերմանան ոգով ձմրան ցրտերին. Կյանքն է թանկ, թե քո հողը, մոր համար մինուճար որդին, կատաղել է հողերի հին գողը, զոհվում է անմեղ հայորդին. Հողն է թանկ, թե քո կյանքը, անգին է սուրբ հողը հայրենի, մոր սրտում խուլ տառապանքը, խորվիշտն է ցավը մայրենի. Հողի զինվորներն են զավակները, որ թաղվում են սուրբ հողում, դաժան են զոհվելու դրվագները, հայոց հողն է վշտից դողդողում. Պատերազմը չարիք է ահասարսուր, դիակներ են անվերջ կուտակվում, աշխարը տասնհինգի պես մնում է լուր, վարձկան է հրեշի գումարտակում. Զենք առաքողն իր զենքով կընկնի, իրահից կսատկի ահաբեկիչը, հայոց այրուձին երբեք չի ընկրկի, հույսն Աստծո կհաղթի, թեև քիչ ենք. Քանի անգամ մեռնենք, ծնվենք, որ մեկ անգամ տեսնենք դրախտ, երազների հույսով սնվենք, իրականում լինենք դժբախտ. Քանի անգամ մեռնենք, ծնվենք, որ մեկ անգամ ունենանք բախտ, աշխարով մեկ, որ չցրվենք, ամեն անգամ չտեսնենք գախտ. Մեկի գիրկն է դրախտ, մյուսի երազը, մեկ ուրիշի հոգին, մյուսի սիրտը, թակում ես դուռը, դրախտն անհաս է, մեկին սուկն է պատում, մեկին խինդը. Դրախտը մոտիկ, փնտրում ես հեռվում, քո սիրուց ես դու փախչում խելահեղ, սերը քո մեջ է ապրում, չի մեռնում, քո ձին վազում է և քրտնում անմեղ. Նոր բան չկա, կրկնվում է ամեն ինչ,
մենք պարզապես գտնվում ենք մի փուլում, կամ երկար ենք ապրում, կամ էլ քիչ, կամ ապրում ենք խնդություն, կամ զուլում, նոր բան չկա, կրկնվում է ամեն ինչ, մեր բաժինը նույն պատմության մի հատված, կամ լսում ենք ագռավի սուկ ու կրինչ, կամ օժնություն, որ տալիս է մեզ Աստված. Նոր բան չկա, կրկնվում է ամեն ինչ, մի քիչ ուրիշ, մեծ ու փոքր են չափերը, նույն ցավերը հիվանդության վարակիչ, որ շատ վաղուց ապրել են մեր պապերը. Նոր բան չկա, կրկնվում է ամեն ինչ, մենք ապրում ենք պատահական մի հատված, կամ գայլերի ոռնոց է, կամ ձիերի խրխինչ, նայած որն է կանխատեսել Տեր Աստված. Անգամ անշունչ ընկած մեր հայ պատանուն են գլխատում, սքվոր մայրերը գետնին չոքած Աստծուց են հրաշք պաղատում, պատերազմը եղերն է խիստ անողոք, նորակոչիկ զինվորներն են զոհվում, ամբողջ մի ազգ այսօր անչափ մտահոգ, մի սիրտ դարձած ցավի մեջ է տրոփում. Ինչ է լինի, թող լինի Աստծո կամքով, Աստված սեր է, պատժելու է մեղավորին, իր զավակի աստվածային պաշտամունքով կդարմանի մեր մահացու վիրավորին. Ուրենին խոնար, հպարտ բարդին է լացում, սար ու ձորեր հարաչում են շատ վշտոտ, հազարը փակ, Աստված մի դուր է բացում, այդ մի դրան ճանապարը անտանելի է փշոտ. Արդեն քիչ էինք, էլի քչացանք, մանուկ ու ծեր զենք վերցրեց, թշնամու օղակում լճացանք, սակայն մեր հավատը չմերցրեց, մեր բասկինուշ կտա Տեր Աստված, տարագիր հայերին բրունցք կդարձնի, կընդունի բոլորի սաղոթքները Աստված, կհիշի թշնամու հարվածները կացնի. Շներին են մատաղում մեր Արցախը, գայլերը չեն մտնի երբեք երկիրն Այրի, գերադասում են նրանք ոսկու առուծախը, ոտքի տակ տալով անպաշտպան հայերին. Դիմացեք, խրող տայրեր, ոգով հայկական, քանի սերունդների պարտքն է ձեր ուսին, սա մի հարված է, բայց արդեն վերջնական, հուսադրեք մեր Աստծով մեկդ մյուսին. Սրբերն են գալիս ճերմակձի հեծած, Սասունցի Դավիթն իր գավազանով, անեծքն է թափվում պատմական մեծած, կսատկի ներն իր ազգի գազանով. Հայ մայրերն են քեզ համար աղոթում, թեև քեզ մի մայր է ծնել ու սնել, փառք քեզ հայ զինվոր մշտարթուն, Աստված է իր խաչը քո հոգում դրել, սուրբ խաչը Հովանի է քեզ երկնքից, պատկերված են Արցախի ամպերում, Հիսուս Քրիստոսն է հայերին կարեկից, և մայրերը, որ իր խաչն են համբուրում. Բազուկներիդ զորություն, հայ բանակ, պարտադրված զենքդ լինի պարտական, թող չլինի ոչ մի անմեղ նահատակ, ոգիդ մնա հերոսական, մարտական. Պիտի լինի անչափ բարի վերադարձ, որ ազգովի ուրախությունը տոնենք, նուրը լինի աչքերիդ մեջ անդրադարձ, հաղթանակի լուրը պիտի ողջունենք։